Ներկայացնել փոխպետքարտուղարի տեղակալ Ջորջ Քենթին, ներածական խոսքից հետո խնդրեմ ձեր հարցերը ուղղեք մեր հյուրին։ Good morning. My name is Ջորջ Քենթ. I'm the Deputy Assistant Secretary of State for the Caucasus in Eastern Europe. Բարև ձեզ, ես Ջորջ Քենթն եմ, Եվրոպայի եւ Եվրասիայի հարցերով փոխպետքարտուղարի տեղակալը։ This is my second visit to Armenia. I was here 5 years ago. Սա իմ երկրորդ այցն է Հայաստան, առաջին անգամ 5 տարի առաջ եմ այստեղ եղել։ And during my visit, I've met the Prime Minister and government officials, business During my visit, I've met the Prime Minister and government representatives, business community leaders, and civil society representatives. Իմ այցի ընթացքում ես հանդիպում եմ ունեցել վարչապետի հետ, հանդիպում եմ ունեցել պետական պաշտոնյաների, քաղաքացիական հասարակության եւ գործարար համայնքի ներկայացուցիչների հետ։ And the US supports a democratic, prosperous, and secure Armenia. Միացյալ Նահանգները աջակցում է ժողովրդավար, բարեկեցիկ եւ ապահով անվտանգ Հայաստանին։ We are aware that your country has had change democratically, and there may be the possibility of new elections, and we certainly encourage those elections to be free and fair with participation by all. Մենք գիտենք, որ ձեր երկրում ժողովրդավարականորեն տեղի են ունեցել փոփոխություններ եւ սպասվում են առաջիկայում ընտրություններ եւ մենք ակնկալում ենք, որ այդ ընտրությունները կլինեն ազատ եւ արդարացի եւ բոլորի մասնակցությամբ։ I just finished a conversation. This is going in and out. Անջատվում է, հա, նորից։ I just finished an excellent conversation with the American Chamber of Commerce about economic growth and the investment climate here in Armenia. Ես հենց նոր շատ հետաքրքիր քննարկում զրույց ունեցա հայ-ամերիկյան առևտրի պալատի ներկայացուցիչների հետ Հայաստանում տնտեսական աճի եւ ներդրումային միջավայրի հարցերի վերաբերյալ. And I think economic growth for all is a challenge that all countries in this region face, particularly when many Armenians, like their neighbors, seek work outside of Armenia. Տնտեսական աճը կարծում եմ այս հարցը տարածաշրջանի բոլոր երկրների համար է կարևորվում եւ շատ հայեր, ինչպես նաեւ հարևան երկրներից շատ մարդիկ իրենց համար փորձում են այլ երկրներում աշխատանք գտնել։ Yesterday I had a meeting with members of parliament from various parties, and it was a very passionate discussion about corruption and how to create better institutions for Armenia. Երեք ես հանդիպում ունեցա խորհրդարանի ներկայացուցիչների հետ, տարբեր կուսակցությունների ներկայացուցիչների հետ, շատ աշխույժ քննարկում էր կոռուպցիայի դեմ պայքարի եւ Հայաստանի համար ավելի լավ պայմաններ ձևավորելու հարցերի շուրջ։ And the US remains ready to be a supportive partner as Armenia moves forward in improving its quality of institutions. Եվ Միացյալ Նահանգները շարունակում է պատրաստ լինել աջակցել Հայաստանին հաստատությունների բարելավման այս ոլորտում որակական փոփոխություններ կատարելու հարցում։ With the foreign ministry? No. With the foreign ministry? No, that's not. Okay. With the foreign ministry, we talked about the next round of the U.S.-Armenian task force, which is our strategic dialogue between our two governments. Արտաքին գործերի նախարարության հետ մենք խոսեցինք հայ-ամերիկյան աշխատանքային միջկառավարական աշխատանքային խմբի հետագա աշխատանքների մասին, որը հանդիսանում է մեր միջև երկխոսության հիմնական հարթակներից մեկը։ And finally, we also talked about regional security issues, and that included the Nagorno-Karabakh conflict, as well as situations in Syria and Iran. Եվ մենք նաև խոսեցինք տարածաշրջանային անվտանգության հարցերի մասին, որը բնականաբար ներառում է Լեռնային Ղարաբաղի հարցը եւ նաև իրավիճակը Սիրիայում եւ Իրանում։ So with that, I would open it up for your questions, and my colleague will call on people. Եվ այստեղ ես դադար կտամ, պատրաստ եմ լսել ձեր հարցերը, իմ գործընկերը կհրավիրի ձեզ հարցի։
Սարգիս Հարությունյան, Ազատություն ռադիոկայան։ Շնորհակալություն պարոն Քենթ, այս ներածական խոսքի համար։ Իմ հարցը հետևյալն է։ Տեղյակ եք, որ ապրիլ-մայիսին Հայաստանում տեղի ունեցավ, ինչպես ընդունված է մեզ մոտ ասել, Թավշյա հեղափոխություն։ Հեղափոխությունից հետո եւ Հայաստանում հատկապես խորհրդարանական ընտրություններից հետո ինչ կարող եք ասել հայ-ամերիկյան հարաբերությունների մասին, ինչպիսի հարաբերություններ են մեզ սպասվում, դեսպանը, Ամերիկայի դեսպանը ասաց, որ Միացյալ Նահանգներ օրինակ մեծացրել է աջակցությունը Հայաստանին, նպաստելու այն փոփոխություններին, որոնք տեղի ունեցան Հայաստանում։ Ձեր կարծիքով Հայաստանում Թավշյա հեղափոխությունից հետո ինչ հարաբերություններ են սպասվում Հայաստան Միացյալ Նահանգներ։ Շնորհակալություն։ As I mentioned, I believe after the elections, we will hold the next round of our U.S.-Armenian Task Force strategic discussions. I expect those will take place in Washington in the new year, perhaps in February. And I think that will be an excellent moment for us to talk about how we can deepen the relationship. As Ambassador Mills said last week, in response to the changes here, as you call the Velvet Revolution, the U.S. increased our assistance to Armenia in support of the changes that Armenians are taking forward. And that is critical because it is not our agenda, it is the Armenian people's agenda with the Armenian government. On something like fighting corruption, we have a great deal of experience in helping other countries create new institutions, whether it's in Georgia or Ukraine. Some of those lessons may apply, some may not, but the decision is Armenian, but the support of the U.S. as a partner will be there if Armenia asks. I think as my conversation with the American Chamber showed, Armenia faces some great challenges in creating an economy that provides decent jobs for Armenians, and we are very supportive of programs and ways of diversifying the Armenian economy. And for instance, the American University of Armenia in preparing Armenians for the next generation. U.S. companies, I think, will be prepared to invest in Armenia if the investment climate is supportive of large-scale investment. And so it was very interesting for me to hear the experience of U.S. companies, whether they are in hydroelectric power, Coca-Cola, and in other areas. I think there is a lot of discussion now about a large mining investment that is under review. And as I told Armenian political leaders yesterday, it's critical that contracts are upheld in order that Armenia can continue to attract investment that will create good jobs and allow Armenians to work with dignity here in Armenia rather than going overseas. So I think there are lots of opportunities to build our relationship in support of new institutions, in cultural and educational spheres, in economic spheres. And you have my word that U.S. officials and U.S. partners will work with Armenians where Armenians want us to work. Ես ինչպես նշեցի, մենք խոսեցինք հայ-ամերիկյան միջկառավարական խմբի հանդիպման մասին ընտրություններից հետո հայաստանյան, կարծում եմ եկող տարվա մեջ արդեն փետրվար ամսին տեղի կունենա այդ միջկառավարական խմբի հանդիպումը, որի ընթացքում մենք նորովի արդեն կդիտարկենք մեր հարաբերությունների հետագա ընթացքը եւ ինչպես դեսպան Միլզը նշել է, Միացյալ Նահանգների կողմից Հայաստանին ուղղվող արտաքին աջակցությունը ավելացել է եւ մենք պատրաստ ենք աշխատել Հայաստանի հետ, շատ կարևոր է օրակարգը Հայաստանինն է եւ մենք պատրաստ ենք մեր ներդրումը, մեր մասնակցությունը ունենալ աջակցելու այդ հարցերում, այնպիսի հարցերի շուրջ, ինչպիսիք օրինակ կոռուպցիայի դեմ պայքարն է, մենք ունենք այս ոլորտում մեծ փորձառություն, մենք նոր հաստատությունների ձևավորման կամ այլ մոտեցումների միջոցով աշխատել ենք Վրաստանի, Ուկրաինայի հետ, հարկ եղած դեպքում մենք կարող ենք մեր փորձառությունը այս հարցի շուրջ ներկայացնել Հայաստանին, հայաստանյան լուծումների հստակեցման համար
Նաև այսօր հայ-ամերիկյան առևտրի պալատի հետ մենք խոսում էինք տնտեսության ոլորտի մարտահրավերների մասին, այն հնարավորությունների մասին, որպեսզի Հայաստանում լինեն պատշաճ լավ աշխատատեղեր, որոնք Հայաստանում մարդիկ կարող են զբաղեցնել, եւ մենք այս հարցերում եւս պատրաստ ենք աշխատել Հայաստանի տնտեսության դիվերսիֆիկացման ուղղությամբ, օրինակ Հայաստանի ամերիկյան համալսարանը կարող է պատրաստել հաջորդ սերունդի մասնագետներին Միացյալ Նահանգների ամերիկյան ընկերությունների կողմից ներդրումների հետ կապված մենք նաև դիտարկեցինք այդ ուղղությամբ մեր ընկերությունների ունեցած փորձը այստեղ լինի դա հիդրոէներգետիկայի ոլորտում Coca-Cola ընկերությունը ներդրումները հանքարդյունաբերության ոլորտում խոշոր ներդրում կա, որը ներկայումս վերանայվում է եւ մենք անչափ կարեւորում ենք, որպեսզի պայմանագրերի նկատմամբ հարգանքը ապահովվի եւ դա խթան կլինի ներդրողների համար, այստեղ ներդրումներ իրականացնելու աշխատատեղեր ստեղծելու, որպեսզի մարդիկ արժանապատվորեն կարողանան այստեղ աշխատել եւ իրենց ապագան կերտել եւ մենք պատրաստ ենք աշխատել Հայաստանի հետ, նաև մշակութային, կրթական, տնտեսական տարաբնույթ հարցերի շուրջ։ Next time I will have shorter. Հաջորդ անգամ ես ավելի կարճ կխոսեմ։ Աննա Նազարյան, Հարային ռադիո։ Աննա Նազարյան, Public Radio։ Պարոն Քենթ, Արցախին բանակցություններում ներգրավելու վարչապետ Նիկոլ Փաշինյանի մոտեցումը, որքանով կնպաստի Ղարաբաղյան խնդրի ավելի արդյունավետ կարգավորմանը։ Եվ ևս մեկ հարց ունեմ, 16 թվականի ապրիլյան քարորիա պատերազմից հետո Ադրբեջանը համառորեն հերքում է հետաքննության մեխանիզմների ներդրման կարևորությունը, ինչ է կարծում միջազգային հանրության կողմից ճնշումը կարող է ազդեցություն ունենալ եւ որքանով է ճիշտ դա, որպեսզի կանխվեն սահմանի միջավայրերը The U.S. is one of 3 co-chairs of the Minsk process. Միացյալ Նահանգները Մինսկի խմբի 3 համանախագահներից մեկն է։ And we helped arrange meetings in New York during the UN General Assembly between the Armenian and Azerbaijani foreign ministers. Եվ մենք ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի շրջանակում Նյու Յորքում օգնեցինք կազմակերպել հանդիպում Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների միջև։ After that, your Prime Minister Pashinyan and the Azerbaijani President Aliyev met in Dushanbe during the gathering of CIS leaders. Դրանից հետո վարչապետ Փաշինյանը եւ Ադրբեջանի նախագահ Ալիևը հանդիպում ունեցան Դուշանբեում ԱՊՀ երկրների առաջնորդների հավաքի ժամանակ And both leaders told me that they evaluated that interaction positively. Եվ երկու ղեկավարներն էլ այդ շփման վերաբերյալ շփումը դրական են համարում։ So the US is supportive as a co-chair of a process to bring the two sides together, and we are also supportive of leaders talking directly. Եվ Միացյալ Նահանգները որպես համանախագահ աջակցում է, որպեսզի կողմերը միասին խոսեն եւ մենք աջակցում ենք, որպեսզի երկրի ղեկավարների միջև շփումները լինեն։ The US, Russia, and France are the 3 co-chairs, and along with Armenia and Azerbaijan are all members of the OSCE. Միացյալ Նահանգները, Ռուսաստանը եւ Ֆրանսիան համանախագահ երկրներն են եւ Ադրբեջանի ու Հայաստանի հետ միասին բոլորը հանդիսանում են ԵԱՀԿ անդամ երկրներ։ So all of our countries endorse the OSCE principles, which are also known as the Madrid principles. Եվ մեր բոլոր երկրները ընդունում են ԵԱՀԿ ստանդարտները, որոնք հայտնի են նաև Մադրիդյան սկզբունքներ անվամբ։ And the key principles in this case are the non-use of force. Եվ այստեղ հիմնական սկզբունքներն են ուժի չկիրառումը, territorial integrity, տարածքային ամբողջականությունը, and the right of peoples to self-determination. Եվ ինքնորոշման իրավունքը ժողովուրդների։ Each country may have their own interpretation, but those are the guiding principles for everyone.
Ամեն մի երկիր կարող է այս սկզբունքների վերաբերյալ իր մեկնաբանությունը ունենալ, սակայն առաջնորդող սկզբունքները սրանք են։ Our role is to facilitate contact between the parties involved. Մեր դերակատարումը կողմերի միջև շփումներին նպաստելը, աջակցելն է, so they can discuss all the issues and seek resolution. Որպեսզի կողմերը քննության առնեն բոլոր հարցերը եւ կարողանան լուծումներ գտնել։ Շնորհակալություն։ Պարոն Քենթ, մենք մյուս շաբաթ սպասում ենք Միացյալ Նահանգների նախագահի անվտանգության հարցերով խորհրդական Ջոն Բոլտոնի այցին մեր տարածաշրջան, եւ իմ հարցը հետեւյալն է. Միացյալ Նահանգների վարչակազմում եւ պետքարտուղարությունում կա արդյոք կամ որքանով է այն ընկալում այն ըմբռնումը, որ Իրանի հետ հարաբերությունները մեզ համար չափազանց կարեւոր են։ Շնորհակալություն։ Okay, now this one's not working. Yeah. The U.S. understands Armenia was blessed with a wonderful people, but difficult geography. Միացյալ Նահանգները հասկանում է, որ Հայաստանը օրհնված է իր մարդկանցով, իր քաղաքացիներով, բայց Հայաստանը նաև ունի դժվարին հարևաններ։ Ambassador Bolton will have visited Moscow as well as other countries in the Caucasus. Դեսպան Բոլթոնը նաև կայցելի Մոսկվա եւ տարածաշրջանի այլ երկրներ։ And while we understand the challenges for Armenia in terms of regional trade, մենք հասկանում ենք մարտահրավերները, որ ծառացած են Հայաստանի առաջ տարածաշրջանային առևտրի համատեքստում, we remain very concerned about the behavior of elements of the Iranian military and state in regional instability, not regional stability. Սակայն մեզ շարունակում է մեծապես մտահոգել ռազմական եւ պետական տարրերը Իրանում, որոնք նպաստում են տարածաշրջանային անկայունությանը, ոչ կայունությանը։ So there are questions of legitimate trade, but there are also questions of how the Revolutionary Guards and Quds Force sponsor terrorism. Կան օրինական առևտրի հետ կապված հարցեր, սակայն մյուս կողմից կան նաև հարցեր, թե հեղափոխության պահապանները ինչպես են ահաբեկչությանը աջակցում։ And we, the U.S., with other countries, several years ago, negotiated an agreement focused on Iran's nuclear program. Եվ մենք Միացյալ Նահանգները մի քանի այլ երկրների հետ տարիներ առաջ բանակցեցինք Իրանի միջուկային ծրագրի շուրջ։ But that did not address Iran's destabilizing role supporting organizations and governments that kill their own people, whether that is Assad's regime in Syria, Hezbollah, and Hamas. Սակայն դա չօգնեց այն իրավիճակին, որ Իրանը վերջ տա իր ապակայունացնող դիրքորոշմանը, իր ապակայունացնող դերին, աջակցելով այնպիսի ռեժիմների, ինչպիսին Ասադի ռեժիմն է Սիրիայում, Հազբուլլահը եւ Համասը։ So I think you can expect a frank and active exchange of perspectives during Ambassador Bolton's visit. Եվ դեսպան Բոլթոնի այցի ժամանակ կարծում եմ կարող եք ակնկալել բաց եւ շիտակ քննարկումներ։ About the positive opportunities in the bilateral relationship. Թե երկկողմ հարաբերությունների դրական հնարավորությունների մասին and the challenges to regional stability. Եվ թե տարածաշրջանային անվտանգության մարտահրավերների շուրջ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների վարչակազմում արդյոք կազմակերպվում է Նիկոլ Փաշինյան եւ Դոնալդ Թրամփի այդպիսի As diplomats, we are always supporting meetings between our leaders, and I'm sure there will be a meeting, but I cannot tell you exactly where and when.
I would imagine that will be part of the conversation that Prime Minister Pashinyan has with Ambassador Bolton. Որպես դիվանագետներ մենք մշտապես աջակցում ենք մեր առաջնորդների հանդիպումների, վստահ եմ, որ հանդիպում կլինի, սակայն չեմ կարող ասել երբ եւ որտեղ կլինի, կարծում եմ այդ հարցը վարչապետ Փաշինյանի եւ դեսպան Բոլտոնի քննարկումներում կարծարծվի։ Երեք տարբերական ակամարտության մեջ եւ վերջին ասացելին դոնկը վարոժենի երկու ղեկավարներին երկրների ղեկավարներին միջև դա շատ ձեռնտու է, որովհետեւ դրանով նրա ֆինանսիաները պահպանում են ժողովրդի շարժումների շեյրումների պաշտպանության վրա։ Շատ ձեռնտու է նաև երրորդ դեպքի, որը մենք վաճառում երկու այդ երկրներ։ Ես մի քանի անգամ հապն եմ ասում, թե ինչու Հայաստանը չի դիմում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, որպեսզի դեպքի վաճառքի էմբարգո չի։ Զապրետ որովհետև երկու երկրների ժողովուրդները կասացի շուտում են դրանից եւ ասել այս երկու երկրները այնքան ձեռք են հավաքել, որ կարող են նույնիսկ ոչնչացնել միմյանց։ Նրանք ապես պարվում է, որ մեր ատոմակայանն է պատասխանելու, դերոքես պարվում է, որ այդ մինգե չավոք Իսրայելի կայանի պատվարն են քանդելու եւ ջրհեղեղ կրի, որ միջև բախում Արդյոք հնարավոր չէ, որ երրորդ երկրորդ Ամերիկայի Միացյալ Նահանգները ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այդ էմբարգոյի հարցը բացատրեն։ Իսկ արևմտյան երկրները չեն վաճառում, դրանք էմբարգոն պահպանում։ Ասում եմ, որ Ռուսաստանն այդ անգամ դեպքի վիճի, որովհետև ինչքան հնարավոր դեպք կան, նա արդեն վաճառել է։ Եվ հիմա արդեն Ադրբեջանը Պակիստանի տեղակալի երկրներից է։ Իգուցե այդ հարցը բացատրեն ինքնաբեր երկրների այդ ղեկավարներին այդ հարցին հավաքածեն դրեն, որ երիք է դրենք կնեն եւ այդպես դրել այդ վիճակը։ I think for the issue of Russian arms sales, you should address that to Russian diplomats, not to Americans. Ռուսաստանի կողմից զենքի վաճառքի հետ կապված հարցերը կարծում եմ պետք է ուղղել ռուս դիվանագետներին, ոչ ամերիկացի։ I think I agree with you on the humanitarian impact of conflict. Հակամարտության մարտահրավերական ազդեցության հարցում ես ձեզ հետ համամիտ եմ։ And that's something that all of us, whether we are journalists, diplomats, or citizens, always need to keep in mind. Եվ դա հարց է, որ մենք անկախ նրանից լրագրող ենք, դիվանագետ, թե շարքային քաղաքացի, այդ նկատառումը մեր ուշադրության կենտրոնում պետք է լինի։ I know many Armenians and many Azerbaijanis were directly affected by conflict. Ես գիտեմ, որ մեծ թվով հայեր եւ մեծ թվով ադրբեջանցիներ ուղղակիորեն տուժել են այս հակամարտությունից։ They lost everything and had to start their lives over. Նրանք ամեն ինչ կորցրել են ու իրենց կյանքը ստիպված են եղել նորից սկսել։ On the streets here of Yerevan, I've met Armenians from Aleppo and heard their stories of losing everything. Այստեղ Երևանի փողոցում ես առիթ եմ ունեցել հանդիպել Հալեպից եկած մարդկանց, ովքեր ամեն ինչ կորցրել ու այստեղ նոր կյանք են սկսել։ And that's why I mentioned in my previous answer the challenge of Iranian aggression that leads to innocent civilians dying in Syria. Եվ դրա համար նախորդ հարցին արձագանքելիս ես Իրանի կողմից ձևավորվող մարտահրավերների մասին խոսեցի, որոնց արդյունքում անմեղ քաղաքացիներ Սիրիայում տուժում են։ On Saturday, I was on the line of contact between Georgia and Ossetia, and I met villagers who had their houses burned by Russian troops in 2008. Շաբաթ օրը ես գտնվում եի շփման գծում Վրաստանի եւ Օսետիայի միջև եւ ես այնտեղ հանդիպեցի մարդկանց, ում տները այրվել էին, հրդեհվել էին 2008 թվականին ռուսական միջամտության արդյունքում։ So I think it's important for officials to talk to the people affected by conflict and understand that we all have a shared responsibility to address the humanitarian conditions and to try to find solutions so that people are not continued to be attacked and live in fear.
Եվ ես կարծում եմ, որ պաշտոնյաներին անհրաժեշտ է, որպեսզի նրանք շփվեն այն մարդկանց հետ, ովքեր տուժել են այս իրավիճակներից, որպեսզի նրանց համար առավել հստակ եւ պարզ լինի այն հանգամանքը, որ մենք բոլորս ընդհանուր պատասխանատվություն ունենք այս ամենի մարդասիրական հետևանքների համար եւ պետք է ամեն ինչ անենք, որպեսզի մարդիկ կարողանան արժանապատիվ ապրել առանց վախի. And that is why we are committed as a co-chair of the Minsk process to try to support Armenian and Azerbaijani leaders to find a peaceful solution. Եվ մենք որպես Մինսկի խմբի համանախագահ շարունակում ենք հավատարիմ մնալ մեր հանձնառությանը աջակցելու Հայաստանին եւ Ադրբեջանին գտնելու խաղաղ կարգավորում. So, the U.S. sanctions against Iran are specifically targeted against certain companies and certain sectors. Միացյալ Նահանգների պատժամիջոցները Իրանի դեմ դրանց թիրախում գտնվում են կոնկրետ ոլորտներ եւ կոնկրետ ընկերություններ. The issue isn't small-scale traders engaged in normal trade. Այստեղ խնդիրը փոքր ծավալի առևտրային հարաբերությունների հետ առնչություն չունի. But Armenian companies, just like Georgian companies and Azerbaijani companies that I talked to last week, need to understand who their customers are. Սակայն հայկական ընկերությունները, ինչպես եւ վրացական, ադրբեջանական ընկերությունները, որոնց հետ ես անցած շաբաթ զրուցելու առիթ ունեցա, պետք է իմանան, թե ովքեր են իրենց իրանական գործընկերները. And yes, we are encouraging companies not to trade with certain Iranian entities because they may be subject to U.S. sanctions. Եվ այո, մենք որոշ իրանական կառույցների, ընկերությունների հետ հորդորում ենք առևտրային հարաբերություններ չձևավորել, քանզի այդ ընկերությունները հնարավոր է պատժամիջոցների տիրույթում լինեն. And I believe that some U.S. officials who are engaged in our sanction policy will be visiting the region soon, perhaps next month in November, to carry on that conversation with Armenian businesses, Georgian businesses, other businesses in the region. Եվ մեր ամերիկյան պաշտոնյաներից, ովքեր զբաղվում են պատժամիջոցների հետ կապված հարցերով, առաջիկայում նախատեսում են այցելություն, թերևս նոյեմբեր ամսվա ընթացքում այս հարցի շուրջ ավելի հանգամանալիորեն խոսելու հայկական ընկերությունների, վրացական, ադրբեջանական ընկերությունների հետ. We talked a lot about many topics over our 90-minute meetings, including the situation in Nagorno-Karabakh and how to move the process forward. Մեր 90 րոպե տևած զրույցի ընթացքում մենք հարցերի շատ լայն շրջանակ դիտարկեցինք, այդ թվում եւ Լեռնային Ղարաբաղի խնդիրը եւ հետագա ճանապարհը այդ խնդրի հանգուցալուծման. And as I said before, our role is to foster the conversation between the parties based on the principles of the OSCE. Եվ ինչպես ես նշեցի, մեր դերը նպաստել կողմերի միջև երկխոսությանը առաջնորդվելով ԵԱՀԿ սկզբունքներով. Merci. Thank you.